Հայաստանը մտադիր է դատարանի միջոցով բռնագրավել Չեխիայում Քոչարյանի շտաբի պետի անշարժ գույքը։ Բաղրամյան 26 Telegram-յան ալիքը հայտնում է, որ Հայաստանը մտադիր է դատարանի միջոցով բռնագրավել Չեխիայում Քոչարյանի շտաբի պետի անշարժ գույքը։ Քրեական գործի շրջանակներում իրավապահները հայտնաբերել են մեծ քանակությամբ անշարժ գույք, որն իրականում պատկանում էր Ռոբերտ Քոչարյանի շտաբի պետ Արմեն Գևորքյանին և որը նա չի հայտարարագրել։ Միայն Հայաստանում Արմեն Գևորքյանի ունեցվածքի ընդհանուր արժեքը գերազանցում է 5 միլիարդ դրամը։ Ըստ ալիքի տեղեկության պարզվել է, որ Քոչարյանի շտաբի պետը Չեխիայում ունի նաև հսկայական քանակությամբ անշարժ գույք, որն անհայտ է, թե ինչ եղանակով և գումարներով է ձեռքբերվել։ Երեկ Հանրապետություն հրագրական ալիքում հայտնվեց փաստացի Արմեն Գևորքյանին պատկանող անշարժ գույքի ցուցակը։ Դժվար չէ կռահել, թե ինչպես է մի անձնավորություն, որն ամբողջ կյանքում զբաղեցրել է պետական պաշտոններ, այդքան անշարժ գույք կուտակել։ Բաղրամյան 26-ի փոխանցումը մի քանի օր առաջ Հայաստանը դատական հայց է ներկայացրել Չեխիա, նպատակ ունենալով խլել Արմեն Գևորքյանին պատկանող գույքը։ Ներկայումս Չեխիայի իրավապահ մարմինները մանրակրկիտ հետաքննություն են անցկացնում նրան ձերբակալելու նպատակով։ Քոչարյանի նախագահության ժամանակ ես զինվոր էի, հաց ու ջուր չունեինք, Ալեն Սիմոնյան։ Երբ Ռոբերտ Քոչարյանը նախագահի պաշտոնն էր գրավում, ես այստեղ հասարակ զինվոր էի 2000-2002 թվականներին, Արմավիրում հանրահավաքի ժամանակ հայտարարեց ԿԿԱ-ական Ալեն Սիմոնյանը։ Երկու տարի ես այնտեղից այստեղ քաղաքով քայլում էի, որովհետև ունեինք ուտելիքի խնդիր, մենք ունեինք ջրի խնդիր, ասաց նա։ Դիմելով հրապարակում հավաքվածներին, Ալեն Սիմոնյանը շարունակեց. «Դուք լավ գիտեք, չէ, որ զինվորներին բերում էին քաղաք, որ այստեղ լողանան։ Հիմա իրենք ծաղրելով ասում են, որ այո, մեր ժամանակ կլուբնիկ չէին ուտում, ախր մենք հաց ու ջուր չունեինք, գերեզմանի մոտ գալիս էին մեր ծնողները, թաքուն մեզ ուտելիք էին բերում, որ մենք դուրս գանք, հաց ուտենք», ասաց Ալեն Սիմոնյանը։ Մի շատ կարևոր բան եմ նկատել, նայելով մարդկանց շատ ու շատ տարբեր հարցումներ, այս 2.5 տարվա վերաբերյալ, թե ինչ փոփոխություն են զգացել մարդիկ, նշում են ամենատարբեր ոլորտներից, հարկայինից, որը իզուր տեղը չեն անհանգստացնում մարդկանց, թոշակների քիչ, բայց բարձրացումից, ճանապարհներից, որ մարդիկ 75 թվից այս կողմ նոր ու որակյալ ասֆալտ չէին տեսել, ոստիկանների պահվածքից, որ մինչև խախտում չեն անում, չեն դուգանում, ոնց որ այն ժամանակ, մանկապարտեզների ու դպրոցների կառուցումից և նման լիքը տարբեր բաներ։ Չնշեմ բաց թողումները, սխալները, էսը, էնը, բոլորս էլ լավ գիտենք, կարծում եմ, բայց ամենակարևոր բանը, որ գրեթե բոլոր հարցումներում մարդիկ նշում են, որ ձեռք են բերել իրենց առած հեղափոխության շնորհիվ, դա ազատությունն է, որ ինչ ուզում, որտեղ ուզում խոսում են և դրա համար դալաններում չեն ծեցվում, սպանվում կամ ունեզրկվում, բոլորն ուղղակի շեշտում են, որ դա իրենց բացառիկ ձեռքբերումն է, ազատությունը, որն ունեն ուղղակի շատ շատերը, բայց ազատությունը խառնեցին ամենաթողության հետ, ամեն սորտի եթիմ էլ ստացավ ազատություն և իրենց կեղտոտ բերաններով ու պահվածքով ընկել են ժողովրդի ջանին և ներվերն են քայքայում մարդկանց։ Մեր ժողովուրդը արդեն համտեսել է ազատության համը, այ քարանձավային նմուշներ, յան ազգանունով մուսուլմաններ ու ռուսուլմաններ, և դուք չեք կարա իրենցից իրենց վաստակած ու գտած ազատությունը խլեք։ Ժողովուրդը այլևս դա թույլ չի տա, այն մարդկանց, ովքեր անգամ փորձ կանեն ձեռք բարձրացնել ժողովրդի ստացած ազատության և ժողովրդավարության ձգտման վրա։ Պարոն Պապիկյանի, մեր մարզպետի, մեր հարգարժան Պետրոսյան Սերժիկի, բոլորը միասին ջանքերն գործադրել, մեր թիմումին պատասխանել են դրական, այսօր ճանապարհը սկսվել է, շնորհակալությունը սկսվել է, շատ շնորհակալություն ձեզ։ Սրանից հետո ևս մի խնդրանք, ևս մի խնդրանք,
գաշ կա, մեծ գյուղ ու գաշ չունենք մենք բնական։ Էս տարի չի։ Մի րոպե, նախընտրական շրջանա նյութական խոստումներ տալ չի կարելի, էս ճանապարհը մենք շուտ խոստացել ենք, ծրագրավորել ենք, սա իր ընթացքով գնացել է, մնացածի մասին հետո կխոսանք։ Ենթակառուցվածքների զարգացումը մեր նախընտրական ծրագրի կարևոր բաղկացուցիչն է, այնպես որ Մարտապետ մնալու եւ քազի կարծել ուզելու ես։ Պարոն Քոչարյան, մի հատ կարելի է իրարանցել։ Միրոպե, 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 Պարոն Փաշինյան, ծիրոբեր, ճանապարհից, անկախ դրանից, Պարոն Փաշինյան, մենք քեզ ենք հավատում, քեզ ենք գնալու։ Տնական։ Հա, միացի։ Օպո, օպո, ի՞նչ կաձեք բալա։ Պատմություններից հետո լինելու են վենդետաներ այն համայնքների ղեկավարների նկատմամբ, որքեր ժողովրդին փորձում են ենթարկել հարկադրանքի։ Այն հիմնարկների, ինչի է տաքստում, մասնավոր կլինի այդ հիմնարկը, չգիտեմ հար են կլինի այն հիմնարկի ղեկավարները, որ իրենց աշխատողներին որևէ հարկադրանքի ենթարկել են, ենթարկվելու են ամենադաժան բայց քաղաքական վենդետաների, ամենադաժան բայց քաղաքական վենդետաների։ Եվ ինչպես 2018 թվականին, էլի եմ ասում, հանկարծ կոնտեքստից չկտրեք, խոսքը ֆիզիկական հաշվեհարդարի մասին չէ, խոսքը քաղաքական և քաղաքացիական վենդետա, այդ համայնքի ղեկավարները կարծասով ռադ են ելնելու և այնտեղ լինելու են արտահայտ տնտրություններ։ Այդ հիմնարկների ղեկավարները թեկուզ սեփականատերեր ունեն, ինչի է տակտրում։ Եթե սեփականատերերը կփորձեն դիմադրել, սեփականատերերով էլ կզբաղվեն։ Իրանց հետ կենթարկենք ամենադաժան քաղաքացիական վենդետաների, դե զգուշացնում են, դե հանկարծ չփորձեք։